Replikë ժամանակ հայտարարեք այդ մասին, ռեպլիկով անձ բանի դա բնույթ է։ Չէ, բար պատրաստ։ Հիմա ըստ հասարակությունը վերցրել վերաբերած միջնակ։ Հա, ասենք եթե առաջեշտ է վերջի խոսքում ասեմ, Համասանյանը տարերում ասեմ, հիմա այս պահին դատարանը յուրաքանչյուր դիժնորդություն իր ժամկետին է ներկայացնում։ Բայց հիմա ժամկետն է հարգելի դատարան։ Դատակերությունը վերցրելու միջնակցություն ներկայացնել համար ի՞նչ ժամկետ կա դատարանը։ Ճարի ժամանակ քրեական դատավարության օրենսգիրքը հստակ սահմանում է։ Դե հիմա մեր ճարերը գրեթե չեն էլ ավարտվել պաշտպանական կողմի ճարերը, ես էլ հիմա իմ ճարին լրացնում եմ։ Աշխան Ինեսա Պետրոսյան, ձեզ միջնորդություն ներկայացնելու համար հիմա ձայն չի տվել։ Նամանամատ, որ դուք եւս եւ արդեն նախորդ դատական նիստին զրկել եք ինձ այդ հնարավորությունը։ Նստեք մեկ անգամ։ Դուք դատական նիստի կարգ խախտում եք հիմա։ Նստեք, հնարավորություն տվեք դատական շարունակել։ Հասկանալի է, առարկություն արձանագրել։ Պաշտպանական կողմը իր հնարավորությունից օգտվի եւ հանդես գա համապատասխան միջնորդությամբ դատականությունը վերցրելու վերաբերյալ, որը պայմանավորված է ձեր կանխատար վերաբերմունքով Սույն քրեական հոգի հանդեպ։ Ձեր առարկությունը արձանագրվեց, հիմա ձեզ հնարավորություն չի տրվում շարունակել։ Նախազգուշացնում եմ, որ դատական նիստի կարգը խախտելու դեպքում փաստաբանի նկատմամբ կարող է կիրառվել դատական սանկցիա։ Հասկանալի է։ Դուք ձեր առարկություն արեցիք, դատարանը շարունակում է նիստը։ Ռեպլիկի ժամանակ, երբ դուք հանդես գեկաք ռեպլիկով, կներկայացնեք այն, ինչ ցանկանում եք։ Դա կարող է լինել այսօր, եթե դուք պայմանավորված, երբ որ դուք մենք ամբաստանյանին թույլ տվեցիք փաստաթուղթ ներկայացնի, իսկ Շանթարությունյանի պաշտպանին թույլ չեք տալիս։ Արձանագրում դատարանը որոշեց պաշտպանների ճարի ոչ ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքի 314-1 մոտվածով, հաշվի առնելով, որ պաշտպանը ուրեմն խանգարում է դատական նիստի կարգը, դատարանը որոշում է ուրեմն կիրառել դատական սանկցիա նախազգուշացման ձևով, և պարզաբանում եմ, որ շարունակելու դեպքում կարող են կիրառվել Ինեսա Պետրոսյան առաջարկիստ սանկցիաներ։ Այսօր Հայաստանը փաստորեն դարել է անկախ պետություն, գործում է սովետական մտածողության ու էլ ավելի հին ցարական ճորտատիրական մտածողության։ Այսինքն ում տալիս են պաշտոն, ինքը մտածում է, որ ինքը իշխան է, այն մյուսը ճորտն է իր, այնի ով է, որ հետ դեմ խոսա, ու մեր իրավական օրենսդրությունը չի պաշտպանում են քաղաքացուն ճորտային կարգավիճակից։ Այսինքն հիմա կամ ստեր, երբ որ ասում են, որ քաղաքացին բռնություն է գործադրել իշխանության ներկայացուի նկատմամբ, հետո ասում են իշխանության ներկայացուի գործողությունները իրավաչափ է։ Ես ասում եմ, եթե հավասար օրենսդրությունը բոլորս հավասար ենք Հայաստանի Հանրապետության ոնց որ սահմանում գրածա, պետք է լինի, որ հոդված պետք է լինի քրեական իշխանության ներկայացի կողմից բռնության գործադրումը քաղաքացիների նկատմամբ իր համատարական իրավունքը պաշտպան իրացնելու ժամանակ։ Երբ որ կլինի համաշխարհային երկու հոդված, այն ժամանակ կարաս որոշես ոստիկանի կամ իշխանության ներկայացի գործունեությունը այդ հոդվածի համապատասխան իրավաչափ է, թե չէ, եթե չկա մեղադրանք, ինչին եք դատում այդ գործողությունը իրավաչափ է, թե չէ։ Դե ենթադրում եք, որ իշխանության ներկայացիչը իսկս բանը առաջնորդվում է կանոնական կառավարկածու, իշխանության ներկայացիչը չի կարող լինի հանցագործ։ Այսինքն դա աքսիոմայա, իշխանության ներկայացիչը քանի որ չի կարող լինի հանցագործ, չի կարող ինքը մեղադրվի բռնություն գործադր իշխանության ներկայացի կողմից բռնության գործադրումը քաղաքացիների համանրական իրավունքների իրացնելիս։ Այսինքն իսկ զբանը օրենսդրությունը տվել է անհավասար պայմաններ քաղաքացիների եւ իշխանությունների միջեւ, տարանջատել է, այն որ այդքան ժողովրդասմա ջերմաժանկա, ջերմաժանկա կամ լրատվողներն են գրել, անջերմետ առաջացել, չգիտեմ ինչ, դա օրենսդրորեն ամրագրված, դա Հայաստանի պետությունում օրենսդրություն է, այդ բոլորը դիմացեք, ու նման պետության մեջ որևէ բան փոխելու համար միայն հեղափոխությունն է պետք։ Հեղափոխություն նորից են կրկնում նախ մտքով։ Ես շարունակելու եմ Հարությունյաների 70-ամյա։ Այսինքն դաստիարակում է, եթե պայքարը իրանց։ Ես շարունակելու եմ Հարությունյաների 70-ամյա պայքարը։ Պայքարելու եմ ազատ անկախ ինքնիշխան եւ արժանապատիվ Հայաստանի համար։ Ու բանդարկությունը ինձ էլ չի պահելու, չի կոտրելու, չի ընկճելու։ Լևոն Շանթը ասում է, ազատությունը չեն տալիս, ազատությունը խլում են։ Վերջում մեկ անգամ էլ կրկնեմ, ես հպարտ եմ, որ նման ընտանիքի զավակ եմ եւ նրանց ժառանգը։